Եկեք մի հատ հիշենք ժողովուրդ։ Բանը, Կովերում պարտեզի 200 միլիոնը ուր կորավ, ուր գնաց։ Հիշենք Վարդան Ղուկասյանի այդ բացահայտումները։ Եկեղեցին աճուրդներով ծախում է թանգարանի գանձերը, եկեղեցու գանձերը։ Հիշում ենք մի հատ Պապ Թագավոր էջի հայտարարությունը, որ ապրիլի 24-ի այդ նախօրյակներին հայտարարություն տարածեցին, որ եկեղեցին պատրաստվում է հեղափոխություն անի։ Ու այս բոլորը հիմա կապում ենք իրար, ու տեսեք, սրան միակ նպատակը Նիկոլի, Գարեգինին, բանին, վեհապարին, աթոռից գցելը, ուրիշ ոչ մի բան, սա քաղաքական ծրագիր է, նախընտրական, որ ուզում է իրականացնի։ Հենց որ բարև ձեզ ժողովուրդ ջան, կենդանասերներ, պատրաստվեք, հիմա ականջները լավ սրբեք եկեք, սուրճ մուրճ դրեք ու լսեք։ Սա շատ հետաքրքիր 3 ակտից բաղկացած մի օպերացիա, որ սկսել է Նիկոլը, որտեղ ընդհանրապես Ադրբեջան բան կապ չունեն, հեսա վերլուծեմ լսեք։ Սա իմ վերլուծությունն է, սա ուրիշներից ես չեմ լսում կամ բան, սա ընդհանրապես բոլորը մոռացել էին, էլի։ Ու կարևոր բանը, Պապ Թագավոր էջը ումն էր, որ այդ հայտարարությունը տարածեց։ Նայեք, Պապ Թագավոր էջի այդ հայտարարությունը դա առաջին ակտն էր, որին հետևեց հետո երկրորդ ակտը գնաք հեռակնոջը դոմփի։ Ու երրորդ ակտը լինելու է Գարեգինի ձերբակալելը։ Հիմա մի քիչ բացատրեմ, չշտապացնեք։ Տեսեք, Պապ Թագավոր ով էր, այդ էջի տեր, էլի։ Եկեղեցին ոչ հերքեց, ոչ հաստատեց։ Բոլորս մտածում էինք, կլինի այդ հեղաշրջումը։ Ինչ էին ասում էին Ծիծեռնակաբերդից հետո վեհապարը, Ամերիկայի թեմի առաջնորդը, եպիսկոպոսներով, ժողովրդի հետ միասին գալու են լցվեն հրապարակները ու ասեն Նիկոլ հեռացիր, միջև դու չհեռանաս, հացադուլ ենք անում, հաց չենք ուտում, տուն չենք գնում։ Հիշում եք ինչ։ Բոլորը վեր էին լուծում, խոսում էին, բայց ոչինչ չեղավ։ Ապրիլի 25-ն էլ եկավ, 26-ն էլ։ Սրա հեղինակը Նիկոլն էր, որտեվ ինքը Նիկոլը իրան միշտ բան արել են, որ ասում էր, Պապ Թագավորը էլ չի մեռնի, հիշում եք իր հայտարարությունը։ Դա հենց ինքն է, մի քիչ կոնսպիրոլոգիա գնանք, էլի։ Այս հայտարարության իմաստը որն էր, որ վիճակագրություն ունենան, ժողովրդի տրամադրությունները հետազոտեին, էլի, ազգային անվտանգությունը, ՔՊԻ եւ Նիկոլի այդ վերլուծական կենտրոնները ուղեղային, էլի, իմանային ժողովուրդը եկեղեցու ինչ վերաբերմունք ունի, էլի, որ վեհապարները գան փողոց ասեն մտնենք, հաց չուտենք, հացադուլ անենք, նստադուլ միջև Նիկոլը գնա։ Ու զեկույցը եկավ Նիկոլին, որ ժողովուրդը այս ոչ թե եկեղեցուց, այլ այս հոգևորականներից, այս վարչակարգից այսինքն զզվում է։ Դա իրան տվեց այդ հայտարարությունը ու դրա վերլուծությունը։ Ու արդեն տվեց սենց արած կանաչ լույս գնալու երկրորդ ակտին։ Երկրորդ ակտը դա հենց սա էր, որ հայտարարեց գնաք հեռակնոջը դոմփի։ Վեհապար։ Ու բոլորը գուշակում են, բաժակ են նայում, որ մի վեհապարն է, իզուրաշենեց։ Ու նայեք, ես լսում եմ վերլուծաբանների ուրիշ ինձ են ասում, որ սա Ադրբեջանի ծրագիր է, էս այն է, էլի։ Ժողովուրդ ջան, մի բան ասեմ, եթե Գարեգինը ասում են գնաց խոսած բանում, Շվեյցարիայում դատապարտեց էթնիկ զտումը, Նիկոլի դուրը չեկավ։ Բայց չմոռանանք, Արաբաթը մի 2 շաբաթ առաջ էր, Հունաստանից էր թե որտեղից մարդեր եկել, մակաղախարն են։ Եվս դատապարտեց, էլի խոսացին, հիշեցին էթնիկ զտումները։ Անենց չի, որ սրանք մոռացել են էթնիկ զտումները ու չեն խոսում։ Սա պարզապես ռուսերեն ասած Նատյագևոյ Սավունա գլոբուս, Քոչարյանասերժական լրատվական դաշտ է, որ տեսեք Ալիևը հրամանատվել եկեղեցիդ քանդի, Փաշազադեի ծրագիրն է, այս այնա, սարսափելի բաներ, էլի,
Մերը մտել է եկեղեցի, բան։ Եվ Փաշազադեի հայտարարությունը եղել է ամսի 23-ին մայիսի։ Իսկ Նիկոլի հայտարարությունը արդեն հունիսի սկիզբ էր, էլի։ Եթե հայտարարում էր ջղայնացել էր 2 օր հետո կասեր, էլի, բայց ոչ թե 10 օր կսպասեր Նիկոլը։ Հենց որ սա պարզապես զուգադիպություն է, որ որոշ ուժեր ժողովրդի ասենք ուղեղը լցնում են, որ վախացնեն, ասեն, տեսեք, նանդերից ասումներ, նանդեից ասումներ, էլի, դարել է այն Օմեն կինոն, ֆիլմը, Դեմիան Թորը, Նիկոլի կերպարով։ Ուրեմն, տեսեք, Նիկոլը շատ լավ գիտի հայ ժողովրդի սիրտը ոնց է խփում, զարկերակը, պուլսը, էլի, ճնշումը որտեղ ոնց է, էլի, խոլեստերինը հայ ժողովրդի։ Ու նա շատ լավ գիտի, որ եկեղեցին ուժ է վերջի վերջը, ու որ կանգնած է Քոչարյանի կողքը ու Սերժի։ Դրա համար ինքը շատ լավ գիտի, որ այս տեմպով գնաց ինքը մյուս ընտրությունները չի հաղթելու։ Հա։ Ու պետքա բան անի, պետքա մի բան անի, պետքա լիկվիդացնի կամ այդ վտանգը։ Իսկ այդ վտանգը դա բանն է, հենց Ռոբերտ եմ ասում, Գարեգինն է, որ կանգնած է Քոչարյանի կողքը։ Ու ինքը հիմա դա է անում, իր նպատակը դա է, մինչև մյուս ընտրություններ Գարեգինին գահանքեց անի, որ կամ նոր եկեղեցին լինի նեյտրալ, չխառնվի ընտրություններին, էլի, կամ լինի իրա կողքը, իրան աջակցի, այդ երկու տարբերակը, որ այդ ձևով ինքը կարողանա հաղթի ընտրություններ։ Սա է, պարզ նախընտրական ստրատեգիա, ոնց հաղթի։ Ու նայեք, իրանքը տալու է ժողովրդին հաղթանակ, տեսեք, եսա իզուր չհիշեցի այդ կովերում պարտեզ ու Վարդան Ղուկասյանի այդ բացահայտումները։ Պատկերացրեք մի հատ այսենց մի պահ էլի, որ ազգային անվտանգություն, օրինակ Աբազյանը կամ ինչ-որ մեկը կամ քննչականից հայտարարում են զեկույց, որը հիմք է դառնում դառնա նախադեպ Հայաստանի ամբողջ պատմության մեջ, էլի, որ պետությունը խառնվի եկեղեցու գործերին։ Դա երբեք արգելված չի։ Շատ երկրներում այդ ձևի նախադեպեր եղել, որ պետությունը մտել է եկեղեցի։ Ու նայեք, դուք պատկերացրեք, լսում եք, որ Գարեգինի բանը ընտանեկան հաշվեհամարների վրա միլիարդից ավել փող կա։ 2 միլիարդ օրինակ, ահռելի մի միջոցներ։ Ուր գնացին կովերում պարտեզի վաճառքից այդ փողերը։ Տեսեք, 200 միլիոն են ասում, որ ծախել են այդ ջհուդների վրա, այդ ընկերության վրա։ Վարդան Ղուկասյանը բարձրաձայնում էր այդ գանձերը եկեղեցու, որ ծախում են Քրիստի աճուրդում, Անգլիա, Լոնդոնյան։ Ինքը սկրինշոթեր կար, որ ցույց էին տալիս, ինքը հրապարակեց։ Հասկանում եք, նշանակում է ազգային անվտանգությունը արդեն կալպակի տակ եղել է եկեղեցին։ Ու իմաստուն էր այդ Վարդան Ղուկասյանին ուղարկել, հասկանում եք, այդ քննությունը գնացել է։ Ու հավատացեք, եթե եկեղեցին կամ պետությունը հանդես եկավ այդ ձևի հայտարարությամբ, մեղադրեց օրինակ Գարեգինին լինել, ասենք ասած, պարազիտ լինելու մեջ, պատմության մեջ, ասենք նախադեպ չի եղել, որ եկեղեցի ներթափանցի ինչ որ մի պարազիտ բացիլ, որ պարզապես քայքայում է եկեղեցին ներսից։ Ու պարզ է, որ պետքա պետությունը ու աշխարհիկ իշխանությունները խառնվեն։ Ոչ թե նստեն նայեն, թե նա ինչպես է հազարամյակների հայ ժողովրդի ամբողջ ժառանգությունն ու գանձերը գրպանում։ Պարզ է, ոչ մեկս բարոյական նույնիսկ իրավունք չենք ունենա Նիկոլին մեղադրելու կամ ինչ-որ դատապարտելու, եթե այդ ձևի պարզվեց, էլի։ Ես ազնիվ եմ խոսում, ես կողմնապահություն չեմ անում։ Հենց իմ ալիքի մեջ ես գրել եմ վերնագրում, էլի, առանց կողմնապահության։ Ու հավատացեք, համ միջազգային կառույցներ, համ դեսպաններ, ոչ ոք սրան թարս չի նայի։ Ինչ է նշանակում թանգարանի ամբողջ գանձերը դնել վաճառել։ Նա մանավանդ ասում են, որ արդեն կանթեղի վրայից մի կտոր կտրել նվիրել է
կանթեղը չկա։ Ինքը նույնիսկ ցույց չի տվել լիովին կանթեղի գոյությունը։ Պատկերացնում եք։ Հենց որ սա անենց հիմք կտա, որ որոշ մարդիկ գրում են բարոյական իրավունք չունի մտնի եկեղեցի։ Սա ինձ բարոյական իրավունք կտա, որ մտնեն եկեղեցի։ Ու հավատացեք ժողովուրդ, դուք ինքներդ գնալու եք, որ իմանաք այդքանը որոշ մարդիկ, գնալու եք այդ մեկուսարանի դռանը, խարույկ վառեք, որ Գարեգինին բարձրացնեք խարույկ։ Այն միջնադարյան ձևով, էլի։ Այդ է կանելու։ Ու սա կտա Նիկոլին փոքր հաղթանակ, որ հեչ իմ սրտով չի, մեր ժողովրդական շարժման օգտին չի սա, էլի։ Սա շատ մեծ դիվիդենդ կտա Նիկոլին։ Տեսեք, Նիկոլը փրկեց եկեղեցին։ Ես հիմա լսում եմ, ոնց են ասում, իսկականից մեր ժողովուրդը ոնց որ միջնադարում լինի դեռևս, վաղ միջնադարում։ Նրանք ասում են Նիկոլն է ները մտել է եկեղեցի, թուրքերի, մահմեդականների ծրագրերը անում, մասոնների, ջհուդամասոններ, Նիկոլը սենց խելագարություն էլի, ներ։ Նիկոլն էլ ասում է սրանք են ներ, սատանային թալանում են, ծախված են, հոգիները ու արդյուն։ Միջնադար, լրիվ, երկուս իրար ներ են ասում, սատանա են փնտրում։ Հասկանում եք, 21-րդ դարն է դրսում, քաղաքական բանում սենց լոզունգների մեջ, էլի կարգախոսերի մեջ ազատվել ներից, էլի վաղ միջնադար, այդ բան, Սալեմի վհուկները, այդ թվերն է, էլի վհուկ են բռնում։ Այ, էս է Նիկոլի ծրագիրը։ Ունեք, Նիկոլը ինձ թվում է գցել է ձերբակալման ամիսը ամառ, ամառային արձակուրդների ժամանակ գնա այդ ձերբակալման, որ ընդհանրապես բացառի ինչ-որ մի բունտը, ժողովրդական ցասում էլի, որտեղ ամառային արձակուրդներ, բոլորը քոբուլետ, մոբուլետ, ծով, մով, Թուրքիա, Մուրքիա, այստեղ ընդեղ, Թայլանդ, Մայլանդ հանգստանում են էլի։ Ոչ մեկ այդ շոքին, այդ ճռիկին փողոց չի դուրս գալու։ Գյուղացին ընդեղ բերքով է զբաղվում, բերքածախում, բերքահավաք, բան, հասկանում եք, պարապմարդ չկա երկրում։ Դրա համար ինձ թվում է երրորդ ակտը ձերբակալման, դա կլինի արդեն ամռան, էլի, արձակուրդների ամիսների։ Տեսեք, եկեղեցին Նիկոլի գցած ձեռնոցը չբարձրացրեց։ Նիկոլը նրանք ժողով արեցին եւ որոշեցին չպատասխանել։ Գիտեն իրանց տակի քաքը ու այս ծրագիրը ես ամեն ինչ իրանք են տեսնում։ Ես չեմ բացառում, որ Գարեգինը ինչ որ փախուստի էլ դիմի։ Նրանք էլ միամիջ չեն, էլի։ Փախուստի դիմի, փախնի ինչ որ մի երկիր, որտեղ Հայաստան հանձնելու էքստրադիցիա չկա, էլի։ Ես չգիտեմ։ Այսպիսի սցենար էլ հնարավոր է լինի։ Իսկ նա որ այսօր եկեղեցին ինքը բանի դեմքով էլի այդ Աճապահյանի ինքը իրան վարկաբեկում է ավելի շատ։ Ինձ մեկ-մեկ թվում է, որ Աճապահյանը Նիկոլի շպիոնն է, Նիկոլի մարդն է։ Որտեվ երբ Բերանը բացում է այսքան ինտերվյու, ինտերնետում է թնդում է։ Մենակ վարկաբեկում է եկեղեցուն, այդ գաղափարները, հասկանում եք, այդ հոգևոր սուրբ գիրքը բռնաբարում է այս մարդը։ Հիմա այ մի հատ եկեք կենթանասերներ լսեք, թե իսկ իսախելագարը ինչ ասում։ Ես այսօր առավոտ որ լսեցի, սենց տեղս չէի գտնում։ Հələ լսեք։ Բայց ես մի խոսք ասեմ։ Մի ասացված կա։ Երբ որ շանսատկելը գալիս է, գնում է եկեղեցու պատի տակ է կեղդոտում։ Լսել եք այդ ասացվածքը։ Ձեզանից։ Ուրեմն շանսատկելն եկել է։ Այ վիժվածք։ Ինձ մի բան ասա, այս հրաշք կենթանիները ինչ վատություն են արել քեզ։ Դու այդ ինչ թեզեր ես տարածում, որ իբր նրանք սատկելուց առաջ գալիս են եկեղեցի վանքի դռանը քաքում։ Դու չես հասկանում ինչ ես խոսում, ինչ անգրագետ տգետ մարդիկ ինչ կհասկանան, նենց էլ ատելությամբ է լծված հայ ժողովուրդը բնության ու կենթանու նկատմամբ։ Հոգևորականը ընդեղ պաշտպանումա մարդուն, ով կատու է սատկացնում թորան հետ տանջելով, ասում է ղշերին է խեղդում։
Դու որ սենց բան ես ասում, այ վիժվածք, դու հասկանում ես ինչ հետևանք կարող է ունենա, երբ որ ազգաբնակչությունը տգետ է, դա քո բառերն են, ես դրան հետո կանցնեմ, հա, ինչ վատ բան են արել քեզ, ես նայում եմ քո դեմքին եւ փառք եմ տալիս աստվածներին, որ քո նման վիժվածքը սերունդ չի տվել, իր սերմը չի ցանել, հասկանում եք, դու կուսակրոն ես, երեխա չես տվել եւ քո ծառը գենետիկ քո վրա կանգ առել, այ վիժվածք, քո գենը լավա կտրվեց, Աճապահյան, ու դու քեզ դնում ես ազնվական, հայկական ազնվական գեն ունես դու քո մոտ ընդհանրապես գեն չկա, ազնվականությունը իր տներում ունեցել է, ձիերի նկարներ, օրինակ շներ, հասկանում եք, իրանք որսի են գնացել, ազնվականությունը միշտ հարգել է, սիրել է կենդանին, դու չգիտեմ, դու խեղված գեն է քո մոտ, ինչ որ դեգեներատի, ես հիմա դիմել եմ բանին, ծանոթ մարդ կա, որ ես ինֆորմացիան հասցնի բանին են Մարինե Պողոսյանին, այդ կինն էր զբաղվում, այդ իրավապաշտպանա, ասենց ասած, ակտիվիստ է, էլի, որ կատվին տանջամահ արել, այդ ընտանիքի դատին, որ գնում էր ակցիաներ են անում, որ այս մարդիկ հիմա բարձրաձայն են, որ այս կիսախելագարը պարզապես, տեսեք, ատելություն է ցանում, ասենց ատելության խոսք է մտցրել օրակարգ շների նկատմամբ, բնության նկատմամբ կարելի ասել։ Այն մի հոգևորականի շորերով մի հատ կիսախելագարը կար, ասում էր կատուներին պետքա սատկացնել, որ ղշերին ձեռ չտան, չմտնեն։ Սա ասում է շունը քակում է եկեղեցու դռանը, կեղտոտում է եկեղեցու պատի տակը, հասկանում եք, սենց բան չկա։ Այս ձևի բան հայտարարեին, լսեք, եվրոպական ինչ որ հոգևորական, ես ասում եմ, այնտեղ բան կանեին, Սուրբ Պետրոսի հրապարակը, որ կա, կարծեմ Վատիկանում, Սուրբ Պետրոսը, քամակը կկոխեին, բանը, բայց ծախավելը, կվազացնեին, վզից էլ կկախեին, մի հատ խայտարակ, մի հատ տախտակ, ցուցանակ, որ այսպես վազեր այդ հրապարակով սենց միջև սիրտը կանգներ։ Ինչ է նշանակում շունը եկեղեցու դռանը քակում է։ Երբ ես տեսել շունը տենց բան անի, լսեք։ Նենց էլ ասում եմ, մեր ազգը բարբարոս է։ Կենթանի չի սիրում, կենթանին տանջում է, կենթանուն սպանում է, գցում է համացանց, հասկանում եք, տեսեք, ես այնքան բան, որ մի փոքր 3 միլիոնանոց Հայաստանից դուրս է գալի, մի քանի ամիսը մեկ այդ խայտարակությունները, հələ նա որ ոչ մեկ չի տեսնում։ Ես հիմա կենթանասերներին եմ ասում, այ հիմա ձայն բարձացրեք, դուք ձայն բարձացրեք ես կիսախելագարի դեմ, սա տալիս այսօր հիմք մարդկանց, որ տեսեք խավարամիտ խելագարը ոնց է, ասում է, վայ շունը ինձ զզվելի է, սատկելուց առաջ գնում է, մեր Հիսուսի պատի տակը քակում է, ուրեմն սատանայի ծնունդ է շունը դժողքից է դուրս եկել, շունը դժողքի ես իմ ինչ անդեղ դև է, որ տենց բան է անում, գնում է եկեղեցու պատի տակը քակում։ Ես որ լսեցի առավոտյան, ասում եմ, այն որդերը գլխից շարժվեց։ Ու ես չեմ զարմանա, նայեք, որ մեկ էլ տեսար որոշ ժամանակ անց Գարեգինը կամ եկեղեցին հայտարարի, որ Աչապահյանը խելքը գցել է, որ նրա հայտարարությունները, լրագրողների հետ այդ բոլոր այդ ինտերվյուները լուրջ չընդունի ժողովուրդը, պարզապես մարդը խելագարվել է, տարել ենք ես այնտեղ Էջմիածնի գժանություն բուժենք։ Մարդը հոգեկան շեղում է, դեսերական կյանք, ման խփել է գլխին, այդ կարող է կլիմաքսա տանում, sense տղամարդկանց միգուցե տենց բան կա, էլի կրիզի սրեդնովը, էլի ստարովը ոզրոստը ցնդել է, էլի sense էշություններ է դուրս տալիս։ Ասում է շունը քակում է պատի տակը եկեղեցու, այ ու sense ասացվածք չկա, ես չեմ լսել։ Ես հեսա 50 տարեկան կլնեմ շուտով, ես այս ձևի ասացված չեմ լսել, շունը սատկելուց առաջ գնում է եկեղեցու պատի տակը քակում է։ Ինքը դրանով պարզապես շան հետ համեմատում էր Նիկոլին, որ Նիկոլը սատկելուց առաջ է եկել է քակի իր պատի տակը, բայց ինչ կապ ունի տեղ շունը, ու տենց ասացված կամ տենց խոսք։
Հենց որ կենթանասերներ, գնացեք եկեղեցու դեմը ցույց արեք, բարձրաձայնեք։ Ես հիմա Մարինա Պողոսյանին եմ, ես հեսա բան եմ անելու զանգեմ ու ես հետևելու եմ։ Արձագանքում է արդյոք Մարինա Պողոսյանը թե ոչ։ Ու ինձ հետաքրքիր ընդհանրապես Մարինա Պողոսյանը, եթե չարձագանքեց, նա ուրեմն լիովին ես Ռոբերտ Քոչարյանի մեկ եկեղեցու օրակարգն է պաշտպանում։ Եթե այսօրվա կենթանասերները չպատասխանեցին, դուրս չեկան եկեղեցու դեմ։ Ոչ թե եկեղեցու, այլ այլասերված հոգևորականների դեմ։ Այսքանը արդեն ու ժողովուրդ ջան, դուք ինձ գրում եք, մեղադրում եք, որ ես սենց վիրավորում եմ հոգևորականին, սուրբ մարդուն, ինչ-որ սենց էս կարգի էլի, որ նա սուրբ չի նախ։ Նա ինքն ասել, որ իրանք սուրբ չեն, հոգևորականը սուրբ չի։ Ու հիշեք, ես որ խոսում եմ, ես եթե ինչ-որ միտեղ, տեսեք, այստեղ կողմ պահել չկա։ Այսօր Նիկոլնա մի բևեռում նստած, մյուս բևեռում նստած է եկեղեցին Ռոբերտ ու Սերժի հետ միասին։ Ես այստեղ չկա նենց, եթե ես եկեղեցուն միշտ եմ ես քննադատել, ես նույնիսկ մի տարի առաջ ունեմ հաղորդում, կգտնեմ, կկիսվեմ այս կոմենտարիաների մեջ, երբ ես ստիպում էի Նիկոլին իշխանություններին, տերտերներին տանեն բան են, որ իմացա զամարոժնի տենց բաներ կա, էլի սենց այլասերված կյանք են վարում։ Սրանց պետք է մաշկա վեներոլոգի մոտ ստուգվեն, 6 ամիսը մեկ։ Այսպես բան է, ես մի տարի առաջ էլ ասում, ես իմ խոսքերից հետ չեմ կարող կանգնել։ Ես այն ժամանակ այդ հաղորդմանս մեջ ասում էի, ոնց ինչի պետք է սուպերմարկետում սովորական գանձապահը, որ ապրանքների փողն է ստանում, էլի։ Մաշկա վեներոլոգի մոտ տարին 2 անգամ ստուգվի, բժշկական գրքույկ ունենա։ Իսկ այս պիղծ այլասերված հոգևորականը, ում ձեռքերն են հանթուրում ժողովուրդ, այսպես դեմենտալի ասում են պաչեք։ Ու որ կարող է 1000 ու մի հիվանդություն լինի վրան։ Նրանք չպետք է մաշկա վեներոլոգից թուղթ ունենան ու ստուգվեն։ Պարտադիր, այսքանից հետո բոլոր եկեղեցու պատին են մոմերը որտեղ կախված բանը, պետք է լինի թե այդ հոգևորականը երբ հանձել մաշկա վեներոլոգի մոտ ստուգում։ Բայց գիտես այդ ձեռները ինչ արել է, կուրա մցրել, ինչ խոլերա, ինչ հիվանդություն, ինչ վարակ ու ինչ մաշկային հիվանդություն ասես քաշել է։ Ու պետք է ես պաչեմ կամ ինչ-որ մեկը գնա համբուրի ասի ես ձեռս պաչի արել։ Ես ես ձև եմ, ես հիմա որ ասում են մեկ գրում եմ, ես չի հավատում, որ դու Նիկոլի կողմն ես պահում։ Ես արդարության կողմն եմ պահում։ Այսօր եկեղեցին թալանել է Հայաստանի գանձերը, ես հավատում եմ։ Այն փողերը որ կա, լսեք, դրանք լրի բանով չեն առել սրանք, հասկանում եք, այն մոմի փողով կամ այնտեղ քելեղ-մելեղ տան 2 կոպեկ բռնեն։ Այդ չիկ ու շրավ կյանքը, որ վարում են իրանց ընտանիքը, իրանց հարազատները, դա իմացեք, դրանք շատ քաք են կերել։ Որտեղ են կովերում պարտեզի 200 միլիոնը։ Մի հատ փախստականների համար Խրուշովկա սարքեց եկեղեցին։ Մի հատ Խրուշովկա, էլի 2.5 առաստաղով, էլի, այդքան մարդ Արցախից փախավ։ Մենակ մեծ խոսում են այդ սև տրուսիկավորները Վարդանի ասած։ Ինչի հանձնեցին բան են Ղարաբաղի եկեղեցին, ոնց էր անունը, արա մտքիցս թռավ, հիշացրեք։ Թող հոգևորականը մնար եկեղեցում։ Այն մեծ եկեղեցին անունը թռավ մտքիցս։ Այդ թող մնար այնտեղ հենց։ Թող չգնար։ Այդքան տղա մեռավ այնտեղ, գնաց այդ հողում արյուն տվեց, թող մնար իր եկեղեցու կողքը։ Որ հիմա չգային սարքեն բան, ալբանական եկեղեցի մշակութային ժառանգություն, թող մնար հոգևորականը, թող Գարեգինն է գնար մնար այդ եկեղեցում։ Այ ոնց չեմ հիշում էլ այդ եկեղեցու անունը։ Դուք գրեք արդեն հիշեցիք ժողովուրդ ջան։ Այս սրանք են մեր հոգևորականները, մորթապաշտ, անձապաշտ, իրանք փորի մասին, լավ կյանքի մասին մտածող տերտերներ են։ Բայց շատ լավ գիտեն, թե ջահել ոչխարը ոնց պետք է իր կյանքը տա, մատաղ լինի երկրին ու պետությանը, բայց իրանք եկեղեցին չպահեցին։ Դադիվանք, հիշեցի,
Ինչա, պետք է թուրքը գար ձեզ ինտեղ մորթեր սպաներ։ Լրագրողներով կկանգնեք, գնեք 10, 20, 50 հոգևորականով մնայք դադիվանքում, չթողնեք դադիվանք մտներ, ոչ մեկ։ Թող գային մեկի տեղ սպանեին ընդեղ։ 4000 երեխա մեռավ, նրանք Արուն էր, ջուր էր, ձեր Արունը Սուրբ Արունա, ազնվական Արունա, հա։ Ես սենց եմ մտածում, ու ինձ ընդեղ գերում են, քեզան դու Նիկոլական ես կամ։ Ես երրորդ ուժի կողմն եմ, երրորդ ուժ, հասկացաք։ Ու մի բան էլ, եսա լսեք այդ վիժվածքի բառերը, դնեմ լսեք։ Մեր ժողովուրդը պետք է ընդունի իր, մեր ժողովուրդը պետք է ընդունի իր հոգևոր տգիտության մագարտակը։ Ինքը պետք է ընդունի, որ ինքը հոգևոր տգետ է։ Լսեցիք, տգետ։ Նա գիտի, որ դուք տգետ եք։ Դրա համար իր այդ ինչ խոսումը հասկանալով, որ դուք իր տգետ բուծած սենց զանգվածն եք, որին բուծել այդ եկեղեցին, որտեղ խելացի մարդ ունին պես ինքը չի կարող խափի։ Որտեղ մի խելացի մարդ ինձանից բացի չեղա, որ ասեր հոգևորական, եկեղեցին չի արգելում ամուսնանալը։ Տես, Հովանես Թումանյանը ամուսնացավ, Հովանես Թումանյանի հայրը, տվեց Հովանես Թումանյան, ավելի մեծ օգուտ բերեց այդ հոգևորականը երկրին, իր աշխարհիկ կյանքին տրվելով, էլի ընտանիք կազմելով, 12 երեխա ունեցել կարծեմ։ Քանց թե այս գիսախելագար ես վիժվածքը, Աճապահյան, որ փառք բաստվածներին բոլոր, որ սրա քոքը կտրվում է, էլի, սրա քոքը չորացավ, պապերը նայում լացում են, ես իմ նորմալ հրեշտակները հրճվում են, որ այս դեգեներատ է սատանային ծախվածը, որ ասում է շունը քաքում է սատկելուց առաջ եկեղեցու առաջ, գնում է դռանը քաքում, սրա քոքը կտրվի, այսինչ ու ոչ մեկ դրա համար լրագրող չհիշացրեց, որ հոգևորական մի վնգստա, որ առանց սեքս դժվար է աղոթեք մեր համար, որ մարդ գնայր ընտրեիր աշխարհիկ կյանքով հոգևորականի ճանապարհը։ Չէ, բոլորը պետքա բան լինեն, այսինչ այն չամուսնացող այդ կուսակրոն, որ կարիերնի ռոստ լինի ու մանի լսի գերբաններ ընդեղ, Bentley ընդեղ, Rolls-Royce տներ, բասեիններ, բան ընդու Հենա համայնքը գրում է ինչ տաներում են ապրում դրանք Սփյուռքում։ Ինչ տաներում, ասում է, ոնց որ շոու բիզնեսի տաներ, ասում է, բանա, նիշիբրոդ են դեմները մեր տերտերների։ Այսքան է ժողովուրդ ջան, համբերություն ու կրկին համբերություն։ Լավ մնացեք։